Իր հերթին իշխանություններին երեք պահանջ է այսօր ներկայացրել ժառանգության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանը։ Այսօր տարածած հայտարարությամբ նա կոչ է արել գումարել սահմանադրի ժողով հանրապետության նոր սահմանադրության հեղինակման և ընդունման համար։ Երկրորդ կետով նա պահանջել է Հայաստանի կողմից միջազգային քրեական դատարանի իրավասության ճանաչում, որն ըստ նրա արդարադատության հաստատելու խթան է հանդիսանալու։ Վերջին կետով Ռաֆի Հովանեսյանը պահանջում է իշխանություններից ստորագրության հետ կանչով չեղյալ հայտարարել հայ-թուրքական արձանագրությունները և պաշտոնապես ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը սահմանադրորեն ամրակայված նրա սահմաններով։ Այս դեպքում իշխանությունների արձագանքը առայժմ անհայտ է։ Թեև Ռաֆի Հովանեսյանը ժամանակ ունի, քանի որ նա նախատեսում է մայիսի 21-ին կառավարության նիստերի դալիճում իր ձևակերպմամբ բաց ժողով հրավիրել։